Հնագույն ըմբռնումներով կրկնվող ռիթմիկ շարժումները էապես նպաստում էին վերին ուժերի հետ գեղագիտորեն ձուլվելուն։ Ըստ այդ պատկերացումների, պարը հոգին միացնում էր մարմնին։ Պարը հոգևոր ծեսերում ամենազորեղ արտահայտություններից մեկն էր։ Պարն արտնացնում էր կենսական էներգիայի թաքնված ուժերը։ Իսկական պարը, ըստ էության, գիտակցության ուղղորդման և կենտրոնացման մի ձև էր ֆիզիկական գործողության միջոցով։ Այդպիսով պարը ներքին ոգու արտաքին դրսևորումներ։ Պարը նաև խորհրդանշել է կոսմոսի ծնունդը քաոսից։ Հնդկական կրոնամշակութային ավանդույթում քառաձեռք Շիվը Աստծուն երկրպագել են որպես մի աստվածության, որի կոսմոգոնիկ պարն արտահայտում էր տիեզերքի խորհրդանշական շարժումն ու շարունակվող գոյությունը։ Հնագույն գրքերից մեկում այսպիսի ուշագրավ տող կա. «Պարողը պատկանում է տիեզերքին. Ով չի պարում, նա չգիտե, թե ինչ է կատարվում շուրջը»։ Հետաքրքիր է, որ հայ ժողովրդական «Գացեք, տեսեք» պարերքի տեքստերում արտահայտվել են երկնքի ու գետնի, հոգու և մարմնի, ապա և հասարակական կյանքի կարգավորման հարցեր։ Շինարարական պարերը հիմնականում կատարվել են Քոչարու պարաձևի տարբեր պարակայլերով։ Պարերքը մարդկային քաղաքակրթության առաջին նվաճումներից մեկն է։ Այն իր նախնական տեսքով պարզապես մարդկային ռիթմիկ շարժում էր, որին միացավ մարդկային ձայնը, ավելի ուշ երաժշտությունը։ Հետագայում մի քանի հազարամյակ հետո քաղաքակրթության ձևավորմանը զուգահեռ զարգացավ մարդկային հանրային կեցությունը, մարդու հոգեմտավոր աշխարը, ինչպես նաև ճաշակը։ Պարերքին այս երկու բաղկացուցիչների ներդաշնակ համադրումով կյանք առավ ժողովրդական երկ ու պարի մշակույթը, որի բովանդակությունը յուրաքանչյուր ժողովրդի ինքնահատուկ սովորույթներն ու ապրումներն էին։ Փաստորեն, պարը պատմականորեն անցել է հսկայական ճանապարհ, հնագույն հավատալիքների ու պատկերացումների դրսևորումը լինելուց, անցնելով զուտ գեղագիտական գործառույթներ կատարելու։ Պարն այսօր ընկալվում է ընդամենը որպես գեղարվեստ, զվարճանքի միջոց և սպասարկում ժամանակակից մարդու մշակութային ակնկալիքներն ու ճաշակը։